բաց թիվին ձեզ է ներկայացնում մայիսի 4-ից 5-ը ընկած ժամանակահատվածում Հայաստանում ստեղծված արտակարգ իրավիճակները, տեղի ունեցած ավտովթարներն ու դժբախտ պատահարները։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Զվարթնոց միջազգային օդանավակայանում։ Օդանավակայանի ավիաբուժ բժշկական կենտրոնից ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնահազանգ է ստացվել, որ սահմանապահ գոտում դիկա։ Դեպքի վայր ժամանած ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը Արարատի մարզի 65-ամյա բնակիչ է, ով Երևան Մինվոդի 630 չվերթի հաշվառումից հետո անցել է սահմանապահ գոտին, որտեղ էլ ինքնազգացողությունը վատացել է և անցվել է նրա մահը։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել, քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Շիրակի մարզում ոստիկանության Շիրակի մարզային վարչության օպերատիվ կառավարման կենտրոնահազանգ է ստացվել, որ Գյումրի քաղաքի Ավետիք Իսահակյան և Ստեփան Շահումյանի փողոցների հատման վայրում փոսի մեջ դի է հայտնաբերվել։ Օպերատիվորեն դեպքի վայր ժամանած ոստիկաններն ու քննիչները նշված փոսում հայտնաբերել են տղամարդու դի։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել, դեպքի փաստով Շիրակի մարզային քնչական վարչությունում սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն, ոստիկանությունն ու քնչական բաժինը պարսում են դիակի ինքնությունը։ Խոշոր ավտովթար է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Զովունի Եղվարդ ավտոճանապարհին Եղվարդի վարչական տարածքում բախվել են Toyota Land Cruiser Prado և Opel Magnish-ի ավտոմեքենաները, ինչպես դեպքի վայրից հայտնում է Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով ստախնական տեղեկությունների բարեբախտաբար տուժածներ չկան։ Նաիրի ոստիկանությունն ու պարեկային ծառայությունը պարզում են վարորդների ինքնությունը։ Ըստ նախնական տեղեկությունների, վթարի մեղավորը եղել է Toyota-ի վարորդը, ում ինքնազգացողությունը ավտոմեքենան վարելիս վատացել է, ինչն էլ դարձել է վթարի պատճառ։ Խոշոր հրդեհ է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնահազանգ է ստացվել, որ Գառնի Արտաշատ ավտոճանապարհին Դաշտամիջյան հատվածում ավտոմեքենա է այրվում, ինչպես դեպքի վայրից հայտնում է Գագիկ Շամշյանը, նմանատիպ մեկ այլ ահազանգ է ստացվել ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն։ Դեպքի վայր ժամանած հրշեջները մարել են Mitsubishi Montero Sport Magnish-ի ավտոմեքենայում առաջացած հրդեհը, սակայն այն ամբողջությամբ վերածվել է մոխրակույտի։ Ըստ նախնական տեղեկությունների, հրդեհի հետևանքով բարեբախտաբար տուժածներ չկան։ Ըստ նախնական տեղեկությունների, վարորդ ավտոմեքենան վարելիս է եղել, երբ ծուխ է նկատել, ու մինչ փորձել է պարզել, թե որ հատվածից հետ ծուխը, ավտոմեքենայում հրդեհ է բռնկվել, սակայն նա չի հասցրել գործի դնել ավտոմեքենայում տեղադրված կրակմարիչը։ Սյունիքի մարզում 35-ամյա բնակիչը Mitsubishi Pajero Magnish-ի ավտոմեքենայով Գորիս-Կապան ավտոճանապարհի 26-րդ կիլոմետրի հատվածում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց և մի քանի պտույտ գլորվելով դեպի ճանապարհի աջակողմյան հատված հայտնվել ձորում, ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Գորիս բժշկական կենտրոն։ Փրկարար ծառայության Գորիսի թիվ 55 հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվ օպերատիվորեն ժամանել է դեպքի վայր, վարորդին ձորից դուրս են բերել փրկարարները և պատկարակով մոտեցրել շտապօգնության ավտոմեքենային, քննիչի հանձնարարականով ավտոմեքենան հատուկ տեխնիկայի օգնությամբ դուրս է բերվել ձորից և տեղափոխվել ոստիկանության Գորիսի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Լոռու մարզում Վանաձոր Սպիտակ ավտոճանապարհի 3-րդ կիլոմետրին բախվել են ՎԱԶ 2106 և ՎԱԶ 2107 Մագնիշի ավտոմեքենաները։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով 5 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Վանաձոր բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները և օպերատիվորեն ժամանած Վանաձորի թիվ 37 հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները։ Օպերատիվորեն են գործել նաև Վանաձոր բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահխումբը, ովքեր վիրավորներին մինչ հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են վարորդների և վիրավորների ինքնությունը։ Քնիչի հանձնարարականով ավտոմեքենաները տեղափոխվում են ոստիկանության Գուգարքի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Օրերս Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի պատուհաններին կրակողը ըստ ոստիկանության տվյալների 17-ամյա երիտասարդ է, ով սովորում է մեկ այլ քոլեջում։ Մխիթար
Արդար Սեբաստացի գրթահամալիրի մայր դպրոցի ապակիներին շուրջ 20 անց հայտնաբերած ուսուցիչները մայիսի 3-ին զանգահարել էին ոստիկանություն ու պատմել, որ Բաբաջանյան 25 հասցեում գործող իրենց պատուհաններին կրակոցի հետքեր կան։ Դեպքի հաջորդ օրը ոստիկանությունը ձերբակալելու ոստիկանության բաժին է տեղափոխել 17-ամյա երիտասարդի։ Ոստիկանությունը այսօր տարածել է հայտարարություն, որի մեջ նշվում է, թե ապրիլի 15-ից մայիսի 3-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձը ճանակով դիտավորությամբ վնասել է կրթահամալիրի պատուհանների ապակիները, պատճառելով մոտ 200 000 դրամի վնաս։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Առարկը կատարել է Բաբաջանյան փողոցի 17-ամյա մի բնակիչ։ Նա մայիսի 4-ին հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Մալաթիայի բաժին։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ օդաճնշիչ ատրճանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Ոստիկանության Պարեկային Ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակից զեկուցագիր է ստացվել այն մասին, որ ճամբարակ տեղամասում իրականացվող ծառայության ընթացքում պարեկները նկատել են, որ Toyota RAV մակնիշի ավտոմեքենան կանգնել է հետնյոտնային անցման վրա և զգուշացրել են հեռացնել այն։ Դրանից հետո ստուգելու նպատակով Գարեգին Նժդեհի փողոցում պարեկային ծառայողները կանգնեցրել են նշված ավտոմեքենան և պարզվել է, որ վարորդն իր մոտ չունի վարորդական իրավունքի վկայական։ Խոսակցության ընթացքում նույն փողոցում վարորդ և ուղևորի գլխավորությամբ մոտ 20-ից 25 անձին սկսել են քաշքշել պարեկային ծառայողներին։ Նրանցից մեկը բռունցքով հարվածել է պարեկային ծառայողներից մեկին, պատճառելով նրան ֆիզիկական ցավ և դիմել փախուստի։ Մայիսի 5-ին առերևույթ հանցան կատարելու մեջ անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածանքով ձերբակալվել են նշված ավտոմեքենայի 36-ամյա վարորդը, 40-ամյա ուղևորը և 29-ամյա մեկ այլ քաղաքացի, ովքեր հանդիսանում են ճամբարակ քաղաքի բնակիչներ։ Նախաքննությունը շարունակվում է, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր վարույթային և ապացուցողական գործողությունները, դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու, միջադեպի մասնակիցների ինքնությունը պարզելու, բոլոր արարքներին իրավական գնահատականներ տալու նպատակով։ Ամալիա Նահապետյան, Բաց TV։